ես մենք ամբողջ ազգով կհուզվենք եւ կներվենք, եթե Ալեն Սիմոնյանը վարեր կամ նստեր հին մեքենա։ Հայաստանա բնակների կողմից ուր են այդ գումարները։ Նորմալ է ամեն ինչ հետդ։ Հոստամոքսդ չի ցավում։ Այդքան ուտել կլնի տնաշեն։ Հայհոյում են քեզ, հայհոյում են ընտանիքդ, հայհոյում են երեխայիդ ու ծնողիդ ու որոշումով պիտի լինի Երևանի քաղաքապետը։ Ու դու փորձիր կարծիք հայտնել։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր իրեն կարել ենք հասարակական գործիչ լրագրող Նանա Սարգսյանին։ Շնորհակալություն մեր հավերը չմերժելու համար։ Ես եմ շնորհակալ։ Նանա ջան, դուք նաև գրում եք, ինչ որտեղ մոտ եք մեր մշակույթին, մեր արվեստին։ Ինչ եք մտածում այն մարդկանց մասին, ովքեր 2018 թվականին սատարում էին այդ հեղափոխությանը, բայց այսօր փախել են ամերիկաները, փարքի մեջ ապրում են եւ ժողովուրդը այսօր այս վիճակում է։ Դուք հավանաբար նկատի ունեք արվեստի մշակույթի մասին։ Արվեստի մշակույթի, անդրադառնում ենք այսօր մշակույթին։ Գիտեք, ես առհասարակ շատ նորմալ եմ վերաբերվում մարդկանց, դա կլինի արվեստի մարդ, թե պարզապես ինչ որ այլ գործունեություն ծավալող մարդ, ով ունի իր կարծիքը քաղաքականության բնագավառում, եւ դա իր ընտրությունն է, թե ում սատարի, ինչպես մեկնաբանի, ինչպես մոտենա մեր քաղաքականությանը։ Այստեղ հարցը մի քիչ ավելի այլ է, հարցնանում է կայանում, որ մեր արվեստագետները, մշակույթի մարդիկ, ովքեր սատարեցին 18 թվականի հեղափոխությանը, և կարծում եմ դա իրենց իրավունքն է, իրենց ընտրությունն է, այնուհանդերձ սատարելուց հետո գնացին երկրից, գնացին երկրից հիասթափված։ Դա էլ է մարդկային, կարող են հիասթափություն ապրել, դա էլ կարող եմ հասկանալ, բայց չէր կարելի ոչ մի կերպ անցնել այն սահմանը, երբ իրենք իրենց գործընկերներին, հենց մշակույթի միջի մարդկանց, երաժիշտներին, երգիչներին, դերասաններին, ովքեր ունեն հակառակ կարծիք, չէր կարելի այդ մարդկանց նման կերպ փնովել, զազրախոսել, չարանալ իրենց գործընկերների նկատմամբ։ Այդ դա ինձ համար անթույլատրելի բան է։ Եվ ում համար, ինչի համար, ում էին հաջողանում, դրանով ինչ էին ուզում ասեն, իրենց գործընկերներին փնովելով, ինչա թե նա ունի այլ կարծիք, այլ քաղաքական հայացք։ Նորմալ է, չէ՞, որ մարդիկ տարբեր հայացքներ են ունենում։ Խնդիրը դա է, խնդիրը մեր հասարակության մեջ անձնական դաշտը անմիջապես հատելն է։ Հիմա ինչ ստացվեց։ Շատերը գնացին, ինչի համար ես կրկնում եմ, ես երբեք գնացողներին չեմ մեղադրում, բայց այս պարագան մի քիչ այլ է՝ հիվանդ թողնել երկիրը եւ գնալ, եւ դրսից որոշել, թե ոնց առողջացնենք երկիրը, մի քիչ չեմ կարողանում հասկանալ։ Թեև անդրադառնամ, եթե ասում եմ, նաև ասեմ, լինեմ ավելի ազնիվ, որ եթե չլիներ Սփյուռքը, մենք շատ հարցերում չենք կարողանա։ Դե մենք այստեղի նկատի չունենք Սփյուռքում ծնված, մեծացած, երկար տարիներ ապրած մարդկանց։ Նկատի ունենք այն նրանք, ովքեր գնացին, չէ՞։ Գնացին, բայց նաև նրանք էլ աջակցեցին։ Եկեք ազնիվ գտնվենք եւ ասենք, մարդիկ, ովքեր գնացին, դժգոհած գնացին, ոչ բոլորը իհարկե, բայց մարդիկ, ովքեր գնացին, կազմակերպեցին մեծ ակցիաներ, կազմակերպեցին մեծ միջոցառումներ, հավաքեցին գումարներ, ուղարկեցին այդ 44 օր պատերազմի ընթացքում մեծ գումարներ են ուղարկել, բայց թե ուր է այդ գումարները, ես դրան անշուշտ կանադառնամ, որովհետև մենք այդպես էլ չիմացանք ուր է համահայկական հիմնադրամի այդ գումարները, որոնք հավաքվել են թե Սփյուռքում, թե հայաբնակների կողմից, հայաստանաբնակների կողմից, ուր են այդ գումարները։ Բայց այն փաստը, որ առանց Սփյուռքի մենք չենք կարող, դա միանշանակ կապեցի նրանով, որ այո, դժգոհած գնացին, այո, հիվանդ թողեցին երկիրը, բայց գտնվեցին մարդիկ մեջները, ովքեր ինչ որ կերպ փորձում են մինչ օրս աջակցել մեր պետությանը, որովհետև մենք իսկապես վիրավորված ենք հիմա։ Ինչը կարող է ձեզ կոտրել։ Ինձ կոտրել մարդկային տականքությունը ինձ կարող է կոտրել։ Այ նաև այն, որ գործընկերը գործընկերոջ կարծիքին համաձայն չլինելու պատճառով կարող է անցնել մարդկային բոլոր սահմանները։ Հիմա մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք հասարակություն, որ բաժանվել է խմբերի, մի քանի խմբերի։
ամեն կարծես այսպես կազմակերպված ինչ որ ակցիա լինի մեկը մյուսի դեմ։ Գիտեք, այն որ իրավունք չունենք։ Մենք հիմա պիտի ավելի քան համախմբված լինենք, որովհետև մենք ամեն օր կորցնում ենք։ Մենք գոնե եղածը պահելու համար պիտի համախմբված լինենք եւ հետագայում մտածենք ինչպես վերադարձնենք մեր եղածը, կորցրածը, որը անգին է մեզ համար։ Մենք հակառակը, ասենց բաժանվել ենք խմբերի եւ մեկս մյուսի դեմ ակցիաներ, վիրավորանքներ, դուք տեսնեք fake հաշավը։ Դուք տեսնեք դա ինչ է կատարվում։ Մենք ամբողջ ամիս աշխատում ենք X գումար, բայց աշխատում ենք այդ գումարը, գնում ենք աշխատանքի, գալիս ենք տուն, հաց թուխը հաց է թխում, քարտաշը քար է տաշում, իրենք նստած տանը հայհոյում են ինչ որ մեկին իր քաղաքական հայացքների համար, չէ՞, ինչը ամեն մարդու իրավունքն է, հայհոյում են այդ մարդուն եւ ստանում դրա դիմաց աշխատավարձ։ Դուք հասկանում եք ինչ եղավ ես մի քանի տարվա մեջ։ Իհարկե fake-եր եղել էին նաեւ այն թվականներին, մինչև հեղափոխությունը։ Դա այնպես չի, որ մինչև հեղափոխությունը ամեն ինչ լավ էր, կային թերություններ, բայց այս ասած, եթե չլիներ թերություն, չէր լինի նաև ժողովրդի այդ ընդվզումը, կար թերություն եւ բայց այն աստիճան, ինչ որ մենք հիմա ենք տեսնում, այն կորուստը, ինչ որ մենք հիմա ունենք, դա աններելի բան է մեզ։ Մեզ ներկայիս հասարակությանը, մենք որ պիտի փրկեինք, մենք որ պիտի հիմա գոնե ոտքի կանգնենք, չկա համախմբվածություն, չկա իշխանություն, չկա անդիմություն, չկա ոչինչ, չկա ոչինչ, չկա մշակույթ, ոչինչ չունենք, ամեն ինչ մանրեցին։ Եվ գիտեք ոնց մանրեցին այս համացանցային ֆեյքերը։ Դուք հասկանում եք ինչ են անում մարդկանց հետ։ Փորձվիր այլ կարծիք հայտնել։ Ամբողջ թիմով հավաքվում են, ոնց որ մի հոգին կարող ունենա մի 10 հատ, 15 հատ fake edge, հավաքվում են եւ քեզ ոչ թե քաղաքականորեն, ոչ թե քննարկում են անցկացնում, ոչ թե բանավիճում են առողջ, այլ հայհոյում են քեզ, հայհոյում են ընտանիքդ, հայհոյում են երեխայիդ ու ծնողիդ, այսինքն սա է որակը, էս էլ բերածը։ 18 թվականի արած ամբողջ այդ մարդկային այդ համախմբվածությունը սրա համար էր արվում։ Եվ ստանում են աշխատավարձ։ Լուրջ նստում են օֆիսներում, աշխատավարձ են ստանում, վիրավորելով մարդկանց, ովքեր ունեն այլակարծիք։ Հասկանու՞մ եք, որ ենք ասել։ Դե խոսքի առաջ ո՞նց կարելի է կինը կնոջը գրի չաղ։ Ոնց կարելի է տղամարդը իրեն թույլ տա կնոջը գրի չաղ, գեշ, չգիտեմ ինչ։ Ոնց, այդ ուր եք ասել դուք։ Դուք նոր բառերն եք օգտագործում։ Այո, եթերում են։ Անկներ շատ ահավոր։ Այսինքն փորձում են մարդու, լավ, ասենք թե գեշա տվյալ կինը։ Ու ինչ, ասենք թե չաղա, վաղը կնիհարի։ Ու ինչ, նկատել եք, հիմնականում գրում են այն մարդիկ, որ իրոք չաղ են, իրոք գեշ են։ Ես փորձել եմ մտնել այդ էջը, որտեղ որ գրվում է։ Ես նկատել եմ, որ ասենք Լոս Անջելեսում մի քին արտանանում ասենց բանը, տրամադրությամբ ասենց սուր եղուններով եւ այլն, նստում է համբյուտերի առաջ ու որոշումը ով պիտի լինի Երևանի քաղաքապետը։ Ու դու փորձիր կարծիք հայտնել, ինքը քեզ կքրքրի, հասկանում եք։ Դա կարա լինի Նյու Յորքից, դա կարա լինի Հունաստանից, դա կա ամեն ուր։ Ինչ որ մի հատուկ տեսակ կա, որը պեղվեց, որը բացահայտվեց, որը ստեղծվեց, ես չգիտեմ, սա նոր ստեղծվեց, թե կայինք, հետո բացահայտվեցինք, սա ի՞նչ էր, սա անհասկանալի մի իրավիճակ է։ Հասկանու՞մ եք, իմ Facebook-յան էջը, որը բացվել էր 10 թվականից, հենց նույն fake-երի, ջանքերի շնորհիվ ամբողջապես վերացավ, այսինքն ինձ Facebook-ը իմ էջը վերցրեց, որտեղ կար իմ մեծ արխիվ ունեի, որտեղ կար գրքիս, երկրորդ գրքիս մատերիալն էի պահել, երեխայիս նկարներն էր, իմ քաղաքական հայացքները, լայվերը եւ այլն, հա, ամբողջապես կորցրել եմ։ Ինչի համար, որովհետեւ ես դեմ էի խոսում ներկայիս իշխանությանը եւ այդ fake-երը համախմբված շատ գեղեցիկ կերպով բողոքներ ուղարկեցին իմեջին ու իմեջը բլոկվեց։ Հասկանու՞մ եք ինչ են անում։ Այսինքն անգամ խոսքի իրավունքը փորձում են լրագրողից վերցնել։ Մենք եկի քիչ ենք անցյալում, այդպեսի բան չկա, խոսքի իրավունքը միշտ էլ արտահայտվել են, կարծիքներ ասվել են։
միշտ եղել է իրավունք։ Հետո տարակարծությունն էլ է հետաքրքիր, եւ քաղաքականության մեջ, եւ մշակույթի մեջ մի կարծիք ունենալն էլ հետաքրքիր չի։ Դա առաջացնում է գաղափար, գաղափարը իրագործելու հնարավորություն չէ, տարբեր կարծիքները կարող են առաջացնել շատ հետաքրքիր ինչ-որ գաղափարի ծնունդ։ Չէ, տեսեք, ոնց թե, ոնց թե դու կարող ես ներկայիս իշխանությանը փնովել, ոնց թե միանգամից բանակով հարձակում են քեզ վրա եւ փորձում քո խոսքի ազատությունը սահմանափակել։ Գիտեք, հիմա առհասարակ մարդիկ խոսքի ազատությունն ու տգեղ, չեմ ուզում բառը ասեմ, կոպիտ կհնչի, եւ լկտի պահվածքը այնուհանդերձ ասեմ, խառնում են, շփոթում են, չեն հասկանում որն է իրական խոսքի ազատությունը եւ որն է տգեղ արտահայտվելը։ Այ երբ որ դու խոսքդ ասում ես տեղին հասեատիրոջը, ասում ես, պահանջում ես որպես քաղաքացի, դա նորմալ է, բայց իրենց կողմից երբ որ իրենք հայհոյում են եւ ասում են դա իմ խոսքի ազատությունը, դա բացարձակ ոչ մի աղերս չունի խոսքի ազատություն ասվածի հետ, հասկանում եք, ամբողջ խնդիրը կանում է նրանում, երբ չեն հասկանում որն է արժեքավորը, որն է պետք, որն է մեզ հիմա կարևոր, առաջնայինը երկրորդականի հետ շփոթում են ու թացը չորի հետ խառնվել գնացել է։ Այնքան են շփոթել առաջնայինը երկրորդականի հետ, երկրում պատերազմական վիճակ է, զոհեր կան, բայց քննարկում են աղի ու աղամանի խնդիրը։ Բայց ես շնորհակալ եմ ձեզ դա հիշեցնելու համար, ես շնորհակալ եմ ձեզ, անհետ մի բան, գիտեք, ուրեմն ի՞նչ եղավ, մենք ունենք վիրավորներ, ովքեր մինչ օրը սպասում են պրոտեզավորման։ Ունենք մարդիկ, ովքեր դեռ ասում են հետ վիրահատական շրջանը, ապակինման շրջանը։ Մենք ունենք դեռ հողին չհանձնված տղեր, մասունքներ, որոնք դեռ իրենց տերերին չեն գտել։ Մենք ունենք գերիներ, որոնց ապագան մեզ համար շատ անորոշ է։ Մենք ամեն վարքյան սահմանում կրակոցներ են։ Այս պահի դրությամբ Արցախում կրկին անջատված է գազամատակարարում, մենք ունենք բազում խնդիրներ, մենք աղ ենք քննարկում, մենք ծխախոտ ենք քննարկում, դուք հասկանում եք կարևորը եւ անկարևորը, դուք հասկանում եք, ես երբեմն ասում եմ, այս ամեն ինչը արվում է, նման թեմաները բարձրաձայնվում են եւ տարածվում են ինտերնետում, ի դեպ ֆեյքերի միջամտությամբ եւս, որպիսի կարևոր թեման դառնա ոչ էական, երկրորդական։ Բայց այսօր կանքան է լինում, որ չես կարողամ չանրադառնալ, ծիծաղ է առաջացնում։ Զայրութին փոխարինող ծիծաղ թերևս, որովհետև ի՞նչ է նշանակում աղամանը, ի՞նչ է նշանակում ծխելու արգելքները, Եվրոպան արգելում է։ Նախ մի հատ հասի Եվրոպային, նախ մի հատ պահի քո ժողովրդին Եվրոպայի պես, առողջապահության նախարար ես, մի հատ քո անմիջական աշխատանքով զբաղվի, վիրավորների հարցը լուծի, նոր հետո նոր որոշի աղով ինչքան ուտի կամ ով որտեղ ծխի, անհետ ոնց կարելի այդքան լինել քառակուսի եւ սահմանափակ, ոնց կարելի այդքան ծաղել մի ժողովրդի, ով իսկապես հոգսի մեջ է, ում տունը եթե տանը չի, ապա բարեկամներից անպայման մեկը եռաբլուրում հանգչում է, մեկը անհետ կորած է, մեկը վիրավոր է։ Ի դեպ ես ձեզ պիտի նվիրեի գիրքս, անպայման կնվիրեմ, որի մեջ գրել եմ պահակը, եռաբլուրի պահակի մասին եմ գրել, ու իրական է դա, որովհետև ես գիշերն եմ գնում եռաբլուր, որ իբրև թե ոչ ոքի չտեսնեմ, բայց գիտեք ինչքան մարդ կա եռաբլուրում, գիշերը 3-ին։ Հենց ոնց կարող ես այդ անծայրածիր այդ դրոշը, նայում ես, շառնակվում է եւ դեռ փորում են, եւ դեռ փորում են, ու մենք թողել ենք հիմնական խնդիրները աղաման ենք քննարկում, այդ աստիճան ցինիզմ ես չեմ տեսել, երբևէ չեմ տեսել, ես 20 տարվա լրագրող եմ, ես նման ցինիզմ չեմ տեսել։ Տեսել եք առավոտյան ավտոբուսով ոնց են երթևեկում ժողովուրդը։ Տեսել եմ։ Եվ ինչ օրենք են ընդունել թատրոններում մտնելու համար QR կոդերը, ոնց կարող ենք վարակվել ավտոբուսում թե թատրոնում։ Գիտեք ինչ, ես հաճախ լինում եմ սրճարաններում, ռեստորաններում, ներկայացումներ եմ հաճախում, ֆիլմերի պրեմիերաների եմ հաճախում, երբևէ չեն պահանջել։ Գուցե դες ճանաչում են, չեն պահանջում։ Բոլորովին այդպես չի։ Իմ աղջիկն էլ շատ ակտիվ մշակութային կյանք ավարում եւ չկա ներկայացում, որ
չլինի, երբևէ չեմ պահանջել կոտ։ Եվ հիմա այդ օրենքները անհետ է։ Հանեցին, էլ եմ կրկնում, լուրջ թեմա ցրելու համար։ Նույնը աղամանն է, հավատացեք, նույնը ծխախոտն է։ Սա ինչ-որ լուրջ թեմայից ժողովրդի ուշադրությունը շեղելու համար է արվում։ Լավ, այսօր մշակույթի գործիչը դերասանը ստանում է 80,000 դրամ աշխատավարձ, 80-ից 100,000 դրամ աշխատավարձ, քննարկվում է նաև թեմա, մենք չենք հաշվում ուրիշի փող, ուրիշի աշխատավարձը, փառք Աստծո։ Իհարկե։ Բոլորն էլ թող լավ ապրեն, ունենան ամեն ինչ, բայց որքանով է դա արդար, երբ որ 350,000 դրամ ստանա պարեկը, բայց դերասանը ստանա 80,000 դրամ աշխատավարձ։ Ասում ավելին, որքանով է արդար, երբ ազգային ժողովում քննարկվում էր գրպանի գումար 250,000 դրամ, գրպանի գումար։ Դա ինչ բան է։ Որ կաֆեում նստեն, չէ, որ սրճարանում կարողանան վճարել, այսինքն աշխատավարձը քիչ էր, պրեմիաները քիչ էին, հա՞։ Այսինքն պատերազմող երկրում մենք նոր ենք 44-ը ավարտել, իրենք իրենց պրեմիա են տալիս։ Կներեք ռուսերեն բարիս համար։ Բարքեւաբույթով։ Դուք հասկանում եք ինչի։ Երբ որ պետության իմ եւ ձեր եւ բոլորի հարկերի շնորհիվ գնում են թանկ մեքենա, այն դեպքում, երբ որ պատերազմը նոր մի ամիս է ինչ ավարտվել է Ալեն Սիմոնյանի համար, ես մենք ամբողջ ազգով կհուզվենք եւ կնեղվենք, եթե Ալեն Սիմոնյանը վարեր կամ նստեր հին մեքենան, մենք շատ կնեղվենք, դրա համար դա շատ անհրաժեշտ էր, այդ պահին պիտի ինքը ունենա նոր մեքենա։ Այն դեպքում, երբ որ մենք չունենք զենք, մենք չունենք, ոչինչ չունենք, մի խոսքով չթվարկեմ, հասկանում եք, ոնց կարող է նման բան քննարկվի։ Դերասանը ստանում 80,000 դրամ, կոնսերվատորիայի դասախոսը ստանում է 30,000 դրամ։ Հասկանում եք, ֆեյքը տանը նստած, ինձ եւ ձեզ հայհոյելով, ինչա մենք ունենք այլ կարծիք, ստանում է 100-ից 150,000 դրամ։ Մենք հիմա ինչի մասին ենք խոսում։ Հասկանում եք, որ ենք ասել։ Բալավ, այս անտերությունը։ Հասկանում եք, որ սա մտածված ժողովրդին կոտրելու, միտումնավոր ժողովրդին տանելու ինչ որ ծրագիր է։ Դուք դա հասկանում եք։ Մշակույթ որպես այդպեսին արդեն չունենք, չկա։ Ինչ են լսում հիմիկվա սերունդները։ Ինչ են լսում շատ հազվադեպ երեխաներ կամ երիտասարդներ կամ իմ եւ ձեր տարիքի մարդիկ, որ ճաշակով երաժշտություն լսեն։ Դա էլ գալիս է ընտանիքից։ Ինչ են լսում, ինչ են տեսնում, ուր են գնում, ներկայացումներ են դիտում, ֆիլմեր են դիտում, ուր են գնում, ինչով են զբաղվում ես երեխաները, բացի հեռախոսից։ Հեռախոսային խաղեր, հա։ Մի խաղերը կա, որ մեկնասպանության է տանում, խաղի ինչ-որ տեսակ կա, որ… Դա ծնողի բաց թողումն է։ Ես կարծում եմ, որ դրանում մեղավորա ծնողը, որովհետև աշխարհը կարա ամեն ինչ ստեղծի, բայց ծնողը նրա համանա, որպեսզի հետևողական լինի, որովհետև եթե երեխան գտնում է հասունացման շրջանում, ամեն ինչ կարա երեխային գայթակղի։ Թող ծնողը դրա փոխարեն մի հատ լավ ֆիլմ առաջարկի իր երեխային տարիքի համեմատ, գիրք առնի տա կարդա, տանի ներկայացումներ դիտի, ինչի մենք կարող ենք դա անել մեր երեխաների համար։ Դա ծնողի մեղավորությունն է։ Ծնողի մեղավորությունն է, որ երեխան անչափահաս տարիքում խաղում է այն գումարով խաղերը, որ հիմա շատ տարածված են։ Լավ, ինչքան կարող ենք այս ամենը մենք հանդուրժել։ Այնքան, որ մինչև սնունդը լավ թանկացնեն։ Այս ազգին ոտքի կարա հանի միայն սնունդը։ Այսինքն որ կտնի ստամոքսին եւ իրենց գրպանին։ Թանկացրել են արդեն։ Դեռ դիմանում են, ինչ թվում է։ Դեռ վարձերն են թանկացրել։ Տեսել են ռուսները գալիս են, արդեն մարդկային մոտեցումա։ Անմարդկային մոտեցումա։ Մի կնոջ կամ ընտանիք հանեն դուրս, բայց մի քիչ գումար ավել ստանալու համար։ Դա անմարդկային անխիղճ մոտեցումա, որ Ֆրանկելո կարավարությունը։ Կարծես հային բնորոշ բան է դարձել։ Լավ, ես երբեմն ինձ հարց եմ տալիս, մենք սա ենք։ Մենք սա ենք հիմա բացահայտվեցինք, թե մենք դա դարձանք այս վերջին տարիների ընթացքում։ Էս ինչ դարձավ։ Այս ձեր ասածը ոտքի կկանգնի ժողովրդը, երբ որ կպնի իր գրպանին։ Գիտեք, հասարակ օրինակ կենցաղային ձեզ բերեմ, եթե դու քո տան տարածքը մի քիչ մեծացնում ես, հարևանը փորձի մի քիչ առաջ գա, կսկսեն վիճել, դու ես այն տարածքն ա, սա իմ մետլախն ա, բա հող երկիր կորցրեցիք, բա ոտքի կանգնեիք։
Բայց մեր հողն ենք կորցրել։ Մեր 7000-ից ավել երեխեքը դրա համար հիմա հանգչում են։ Բայց ոտքի կանգնեք, որովհետև կրկնում եմ, մենք չունենք անդիմադիր, մենք չունենք իշխանություն, մենք ոչինչ չունենք, ունենք մի կոտրված ժողովուրդ, որ իսկապես չգիտի ինչ անի, որտեղից սկսի, ինչ անում իշխանությունը, աղամանա քննարկում, ինչ անում անդիմությունը, հավաքվում են մի քանի ժամ, ողոքի ակցիա են անցկացնում, գնում են տուն։ Վերջ, սա ունենք մենք հիմա, և դա շատ ցավոտ է։ Վերջին մշակութային իրադարձությունը երբ է կականատես եղել։ Պետք է ձեզ ասեմ, որ բախտս բերելա, որ ունեմ մշակույթի սիրահար աղջիկ։ Ինքը ինձ ամեն անգամ կասի, մամ, սենց ներկայացում է լինում, ես ինչ թատրոնում, ես ուզում եմ, որ դու դա տեսնես, որովհետև ինքը պարտադիր նայում է։ Ու բոլորին վերջերս աղջկաս հետ էլ գնացինք, Գարդինյան նայեցինք, Ստանիսլավսկի թատրոն, այո, ընկերուս հետ էլ գնացինք վերջերս, կոմեդիա էլի ներկայացում էր նայեցինք, և Գարուն ֆիլմի պրեմիերային եղանք։ Ես շատ հաճախ եմ գնում, ես պարտադիր, ես սնվում եմ, ես ապրում եմ, եթե ես չտ, եթե անգամ տանը հոգնած գործից հետո ես պիտի ֆիլմ դիտեմ, պարտադիր, դա օգնում է, պիտի գրեմ, պիտի լսեմ երաժշտություն, լավ երաժշտություն, պիտի ապրես մշակույթով, դա պահում է, դա օգնում է մի քիչ։ Իսկ այսօրվա սերիալների մասին ինչ կարծիք ունեք։ Գալա մի բառ ասեմ, Գրդոն, և սցենարիստը, և ռեժիսորը, և դերասանները։ Դերասաններ կան, լավ դերասաններ են մասնակցում, զարմանալի ոնց են համաձայնվում։ Ֆինանսի համար։ Դե ֆինանսի համար քո, որովհետև ինչպես նշեցիք, իրենք ստանում են 80,000, լավ թող լինի 100,000 աշխատավարձ, դա տղամարդու համար, ով պահում ընտանիք կամ ուսանող երեխա, շատ չնչին գումար է, ստիպված համաձայնում է նկարվել սերիալում, սերիալում չկա սցենար, նայում ես ու անջատում ես, որովհետև ափսոսում ես ականջներդ, որ պիտի դա լսի, և աչքերդ, որ պիտի դա տեսնի, հասկանում եք, դա անճաշակություն, անորակություն, այո, կան սերիալներ, որոնք նկարահանվում են դրսում, արտերկրներում, և հետաքրքրությամբ նայում ես, որտեղ կա սկիզբ, զարգացում, ավարտ, կա մտածելու տեղի կատալիս, ինքը ավելի դետեկտիվ ժանր կարա լինի, ավելի հուզական ժանր, մեր մոտ չես հասկանում ինչա, այդ ինչ ժարգոնը, այդ ինչ փողոցային ժարգոնը, այդ ինչ ձայնային խրպոտություն են մտցնում արհեստական, մշտապես կա նայեք ծեծված են, ինչի է Հայկինը միշտ ծեծված սերիալում, ինչի, այդ սցենար գրողը ինչ մանկություն ա ունեցել, հասկանում եք, մշտապես ծեծվածա տղերքի իրար պիտի սպանեն, ես ա սցենարը, որը ուզում եք նայեք միայն դա է, մի քիչ այլ, մի քիչ ես կողմ են կողմ։ Նշեցի Սոս Սարգսյանի հարցազրույցը, որտեղ ինքը քննադատում էր, ասում էր, ինչքան կարելի է մանրամասը նկարագրել, ոնց է մարդ մեռնում, ոնց է արյունը հոսում, այդ ամեն ինչը չէ, որ ազդում է մարդու ներաշխարի վրա։ Գիտեք, այո, այո, և Հայկինը ծեծված կին չի, այո, կան բռնություններ, բայց Հայկնոջը ներկայացնել միայն այդ ռակուրսով չի կարելի, Հայկինը ծեծված և դավաճանված և անդադար լացող կերպար չի, ով ասել, մեն ես էլ եմ Հայ, դուք էլ եք Հայ, ով ասել, որ պիտի Հայկինը ծեծված լինի, ես սցենարը, հասկանեք, շատ վատ է, այն ինչ, որ մենք ունենք, մենք հիմա ֆիլմեր չունենք, այս չէ, որ ֆիլմեր մենք ունեցել ենք, տեսեք, մենք ինչ դասական ֆիլմեր ենք ունեցել, դե իրանք ներկայացնում, բայց մենք ունենք լավ դերասաններ, մենք չունենք ֆինանսավորում, այստեղ նորից մշակույթի նախարարություն, գործ արեք, մշակույթի նախարարությունը միավորում է թատրոններ, կամերային թատրոնը միավորեց Կարոնյանի, որտեղ երաժշտական բարկը կարելի է միավորել, մշակույթի նախարարությունը անում է ամեն ինչ բացի մշակույթից, երբ որ պետք է դա ֆինանսավորվի, որպեսզի ստեղծվի լավ ֆիլմեր, մենք լավ դերասաններ ունենք, մենք հրաշալի, մենք ունենք Մարջան, մենք ունենք Խորեն Լևոնյան, մեր անուններ չտամ, որ չմոռանամ, չնեղացնեմ, մենք հրաշալի դերասաններ ունենք, և այդ դերասանները
կարոտ են, ծառավ են մնացել լավ ֆիլմում նկարվելու, աշխատելու։ Չի ֆինանսավորվում։ Մենք գնում ենք անդունդը, եւ մեր մշակույթով, եւ մեր սոցիալ-տնտեսական վիճակով, եւ մեր քաղաքականությամբ, եւ մեր կորուստներով մենք իսկապես անդունդ ենք գնում։ Դա միտումնավոր է արվում։ Այո։ Դա ըստ իս արվում է միտումնավոր։ Կոտրում են ժողովրդի ողնաշարը, ժողովրդի ողնաշարը, մեր ողնաշարը ո՞ն ա եղել։ Մշակույթը, կրոնը, մեր ազգային արժեքները, մեր պահպանողականությունը, ինչ որտեղ նաև, չէ՞։ Ինչ են անում, մտածված կոտրում են։ Ինչ են անում, ակցիաներ են անցկացնում հավասարության։ Ես համաձայն եմ, որ բոլորը հավասար են, բայց կան բաներ, որը չպիտի լինի պլակատային։ Պիտի լուր անցնի դա։ Փոխարեն է ժողովրդի անունից ասում են, որ մենք համաձայն ենք թուրքերի հետ բարեկամանալու։ Ղալլաթ են անում։ Ինձ հարցրել են, որ իմ անունից խոսում են։ Գնում են այլ երկիր, ներկայանում են եւ մեր անունից խոսում են։ Ղալլաթ են անում, որովհետեւ ես թուրքի հետ չեմ բարեկամանա, որովհետեւ իմ պապերը թուրքի հետ երբեք բարեկամ չեն եղել եւ իմ զավակը երբեք թուրքի բարեկամը չի լինի։ Եվ ինքը չի, որ պիտի որոշի թուրքը իմ բարեկամնա, իմ հարևաննա, թե իմ թշնամինը։ Թուրքը եղել եւ կմնա իմ թշնամին։ Եռաբլուրը վկա։ Մեր հողերը վկա։ Թուրքը չի կարող լինել հային բարեկամ։ Մի հատ թիկունքով կանգնես, թիկունքից կխփի։ Դե հիշենք։ Ոնց կարող ես դու սահման բացել, երբ որ այդ սահմանի այս մի թևում հայ երեխայա քնում։ Եվ դու ինչով կարող ես վստահ լինել, որ թուրքը չի մտնի այդ երեխուն վնասի։ Անկամ բառը չեմ ուզում ասեմ։ Ոնց կարող ես դու թուրքի հետ բարեկամանալ։ Թուրքի ծշնամինա։ Իսկ ըստ ցես գենետիկական հետազոտություն, եթե անեն, որքանով չեմ կարող պատասխանել։ Իհարկե ձեր հարցը տեղին է, որովհետև զարմանալի է, ոնց կարա հայը նման կերպ մտածի, բայց կարելի անցկացնել, կազմակերպենք, փող հավաքենք ազգովի, ուղարկենք որոշ մարդկանց մի հատ հետազոտության, գուցե զտարյուն հայ չեն, ինչ-որ բան փչացել է, խարխրվել է կեսից ընթացքում, չգիտեմ, չեմ կարող ասել։ Այստեղ ըստ Սորոսի մատխառն է, այս ամեն խառնը շփոթին, թե ուղղակի ամեն ինչը գցում են Սորոսի վրա իրենց։ Գիտեք, այն որ Սորոսը քանդեց մեր երկիրը, դա փաստ է։ Այն գունավոր մազերով աղջիկները, տղաները, անհասկանալի բան։ Դա մտածված, ծրագրված բաներ են։ Այն որ հիմա անհասկանալի ծագումնաբանությամբ մարդիկ գնում են Ուկրաինային, օգուտ Ուկրաինային ակցիաներ են անցկացնում, դա էլ է Սորոսի գումարով արվում։ Բայց եկեք չմոռանանք, Ուկրաինան ոնց էր աջակցում Ադրբեջանին։ Բայց ես հենց այդ եմ ասում։ Ոնց կարա իրեն հարգող հայը Ուկրաինա հիմա աջակցի։ Սորոսը փողը տվել է, ասել է հավաքի քո նման մի 10 հոգի, գնա Ուկրաինա գորա։ Բանը կարողա փողը տա, ասի ծնողից սպանի, կսպանե։ Ինչ թվում է այդ տեսակը կանի, ինչ թվում է։ Եթե այդ տեսակը պատրաստա, հիշեք տարիներ առաջ թուրքերի հետ տոլմա էին ուզում փաթաթեն, կինոփառատոն էին ուզում անցկացնել։ Ուկրաինա կհելնեն ու կգորան ու մի բան էլ կպարեն, հասկանում եք։ Այն դեպքում, երբ որ առաջինը Ուկրաինան մեր թշնամուն շնորհավորեց, վաճառեց զենքը, այն զենքը, որը արգելված զենք էր համարվում, որը թուրքը ադրբեջանցին կիրառեց մեր երեխեքի վրա։ Ես միշտ ասել եմ, մենք չենք պարտվել մեզ դավաճանել են, եւ ես միշտ դա կասեմ։ Մենք չենք պարտվել։ Դե մենք ներսից էլ ենք մեզ դավաճանում, եկեք։ Ամեն օպե։ Ամեն օպե։ Օտար է կդավաճանի։ Եվ դա է ձեր ասած փողի համար։ Ամեն օպե։ Չկա, գիտեք, ազնվություն, պարկեշտություն, չկա։ Ամեն ինչ վերածվել է ֆինանսի, ինչ-որ սենց շոշափել, իրենք պիտի դա շոշափեն, զգան։ Այն գաղափարները, որ երկիր, մշակույթ, չկա այդ բանը։ Նույն ժողովուրդն էր, չէ՞, որ գնաց քվե տվեց մարդուն, որ
ստորագրել էր կապիտուլացիայի պայմանագիրը։ Ես չգիտեմ դա ոնց բացատրեմ։ Ես ապշած եմ։ Եվ այն ժամանակներ շրջաները, որոնք հիմա անմիջական թիրախավորված են ճշնամու կողմից։ Ես դրա բացատրությունը չունեմ։ Ում հետ խոսում եմ, բոլորը փոշմանել են։ Բայց նաև մեզ ուրիշ բան է։ Բայց փոշմանել են, մինչև այդ քվետանել էին ասում, փոշմանել են, հետո գնացել են։ Հա, դա էլ ասում։ Բայց նաև այս տվյալները լրիվ ուրիշ արդյունք ա լինում։ Այդ ոնց։ Ես չեմ կարող դա բացատրել։ Դե մենակ նախկինները չգան, ինչ ուզում է թող լինի, հողերն է կտան։ Դուք հասկանում եք ու ենք ասել, դուք հասկանում եք։ Մենակ չգան իրենք։ Ավելի լավ էր նախկինները հիմա լինեին։ Եվ մենք չունենայինք այսքան զոհ, տարածքային կորուստներ եւ աղի պատմություն։ Աղը դա ինքը դուք բաց եք, հա, դա աղը զուտ աղ չի, այլ այն անհետ-հետ մտքերի շարանը, որ ներկայիս նախարարները իրար հերթ չտալով ասում են, կարծես մրցավազքի մեջ լինեն։ Բայց թող լինեին նախնիները, ոչ թե լինեն իրենք ու մենք չունենանք ոչինչ, չունենանք ոչինչ, ամեն ինչ ենք կորցրել։ Ոչ մի աշխատատեղ չի բացվել, ոչ մի անապահով ընտանիք ոտքի չի կանգնել։ Հակառակը ավելի դժվարանում է ժողովրդի վիճակը։ Մշակութային իրադարձություն էլ չկա երբում կա։ Չկա ոչ մի։ Չկա ոչ մի բան։ Մի ֆիլմի պրեմիերա էր, որին ես պատիվ ունեցալ ներկա լինել, դա է եղել։ Եվ ներկայացումներ են, որոնք կրկնվում են, կարծես թե բաղոց բեմադրված, հիմա նորից խաղում են մարդիկ։ Չկա, ոչինչ չկա, չունենք ոչինչ։ Դե 2 տարի կոവിഡ്ով պայմանավորված դերասանը չէր կարողանում աշխատել, գումար վաստակել, դուրս եկավ արդեն աշխատելու պատերազմ։ Այն որ պատերազմը սկսվեց, պատերազմից հետո այս QR կոդերը, որ մեջտեղ գցեցին, այլ մարդիկ չեն հաճախել։ Ես գիտեմ մարդկանց լուրջ վերաբերվելը։ Ես ներկայացման ներկայ եմ եղել Պարոնյան թատրոնում, որ մարդիկ տոմսերը ձեռքը չեն կարողացել մտնել, հետ են գնացել։ Տոմսը գնել են, չեն կարողացել մտնել ներկայացմանը։ Այսինքն նշանակում է 1 կան, 2 կան։ Նշանակում է մտածված եւս նպաստել ժողովրդին, կտրել մշակույթից, մտածված նպաստել, հասկանում եք, սա ինչ է, այսինքն ինձ սահմանափակում են իմ իրավունքը, սահմանափակում են իմ ազատությունը, որ ես չեմ ցանկանում սրսկվել։ Ես չեմ ցանկանում, ես չեմ սրսկվելու։ Ես չեմ թույլ տալիս իմ մարմնի մեջ ներարկել մի նյութ, որին ես ծանոթ չեմ, որը առնվազն 5 տարի չի ուսումնասիրված, որը ես չգիտեմ իր հետագա ազդեցությունը ինչպես կթողնի իմ օրգանիզմի վրա, ես փորձադաշ չեմ, ես չեմ թույլ տալիս։ Եվ դա չի նշանակում, որ ինչ-որ մեկը պիտի իմ փոխարեն որոշի, ես գնամ թատրոն, թե չգնամ։ Այստեղ պետք է ժողովրդի մոտ առաջանա պայքարողի տեսակը, պիտի պայքարեն իրենց իրավունքների համար, պիտի պայքարեն իրենց խոսքի ազատության համար, իրենց քայլերի համար։ Չի կարելի լավ գնանք տուն, չի կարելի, չի կարելի։ Ոչ, ինչի չի կարելի։ Կարող ես ալերգիկ եմ, կարող ես 1000 ձևի խնդիր ունեմ, դու ո՞նց կարող ես առանց ինձ հետազոտելու այդ անհասկանալի դեղը սրսկել, ներարկես, ո՞նց։ Հասկանում եք։ Դե աշխատող մինչև աշխատանքից են ազատում։ Այո։ Դերասան կավաստակավոր արտիստ Գուրգեն Ջանուբեկյանը 15 մրցանակների դափնեկիր Արտասամանյան ազատել են աշխատանքից, որ հրաժարվել է պատվաստելուց։ Չմեկնաբանեմ, որովհետև շատ տգեղ կարտահայտվեմ, չեմ ուզում։ Ինչ ասեմ, պետք է պայքարել, պետք է կանգնել արտիստի կողքին, ինչի չեն կանգնում, ինչ են լուր անցկացնում։ Այդ լավ ասեցիք, միայն երբ որ կպնում է ստամոքսին, նոր կանգնում են, իրենց կոլեգան է կարող են, չէ՞, կանգնել։ Ես ձեզ ասում, կոլեգան կոլեգայի մասին կարող է շատ զազրալի, շատ տգեղ արտահայտվի միայն նրա համար, որ նա ունի այլ կարծիք քաղաքական հարցում։ Բայց հետո փոշմանի գնա օտար երկիր ու բողոքի ներկայիս իշխանությունից։ Բա ո՞նց։ Ոնց կարելի է նման բան թույլ տալ։ Ոնց կարելի է գործընկերը, արվեստագետը երկիչը երկչի մասին արտահայտվի վատ, որովհետև նրա կարծիքը այլ է։ Բա ո՞ր մնացած ձեր շփումը, արժեքները, մշակույթը։ Այդ արդեն գալիս է մշակութային այդ նախանձից, միգուցե նա ավելի։ Չէ, դա մարդկային տեսակից է գալիս, դա հաճոյանալուց է գալիս։ Իրենք ցանկանում էին հաճոյանալ,
Բայց ում ու ինչի համար։ Մի գուցե պաշտոն էին խոսք տվել իրենց, լավ, ինչ-որ։ Եկանք ստամոքսին էլի։ Բա մարդկային արժեքները ուր մնացին։ Մարդկային որակը ուր մնաց։ Բա փոխ հարաբերությունները ուր մնաց։ Ամեն ինչ անցողի կա։ Իշխանությունը անցողիկ բանա։ Հետո հիշեք, այդ պատերազմական շրջանում խթելու էին, հաղթելու էին, ուղարկում էին։ Հետո ասեն, մենք զղջում ենք, որ ասացին հաղթելու ենք, բայց որքանով էր ճիշտ այդ կոչը։ Չգիտեմ։ Ամեն դեպքում ես դրան այդպես բան չեմ վերաբերվում, որովհետև նաև խոսքը արժեք ունի, նաև խոսքով մարդկանց այդ բառը չեմ սիրում, բայց պիտի ասեմ, դուխ էին տալիս, ոք էին տալիս, ուժ էին տալիս, չգիտեմ։ Դա մի քիչ հոգեբանական հարց է, հոգեբանները պիտի պատասխանեն թերևս, որովհետև դու միշտ պիտի հավատաս մի բանին, ինչին անում ես, ու դա հավատալու տեսակ էր, հաղթելու ենք, և հաղթելու ենք, ոչինչ, մենք հաղթելու ենք։ Դե այս եթե այսպես շարունակվի, արդյոք կհաղթենք, կարևոր թեման թողած քննարկենք, ուրիշ թեմաներ։ Շատ լավն էր, շատ տեղին եք հարցնում, դրա համար պիտի ազգը համախմբվի, դրա համար ժողովուրդը կապ չունի, ով ես, ինչ մասնագիտություն ունես, որտեղ ես աշխատում, բացարձակապես կապ չունի, էական չի, պիտի համախմբվես ու քո երկիրը պահես, որ ժառանգիդ փոխանցելու բան ունենաս։ Եթե դեմ անդիման հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, ինչ հարց կտաք իրեն։ Ինքան հարցեր ունեմ, կհարցնեմ ոնց ա քնում, հոս տամոքսի խանգարում չի ունենում, խիղճը հանգիստ են, ստամոքսը հանգիստ, կուշտ քնում արտանում ա, երևի դա կհարցնեմ, խիղճը ոնց ա տանում, նորմալ ա ամեն ինչ հետդ, հոս տամոքսը չի ցավում, այդքան ուտել կլնի տնաշեն։ Որ գրքերն եք ավելի շատ նախընտրում կարդալ։ Հա, ժամանակակից գրականություն, մենք հրաշալի գրողներ ունենք ժամանակակից, որ պատիվ ունեմ իրենց ընկերը լինել նաև, թերևս ինձ համար գրողը ժամանակակից և մեծ արվեստագետ Մարթա Պարույրը Սանթրոսյան, ում գրքերը ես կարդացել եմ, և հիմա ինքը ոչ մի կերպ ինչ չի ների այդ բառի համար, որ ես իրեն գրող եմ ասում, բայց գրող ինքն ա, և ձեզ էլ խորհուրդ կտամ, ես սիրում եմ կարդալ, ես կարող եմ Պարույր Սանթրոսյան կարդալ և ձայնով արտասվել, ես կարող եմ Էդգար Կոստանդյան կարդալ և ձայնով արտասվել։ Մենք լավ գրողներ ունենք ժամանակակից, պարզապես մի տեսակ այդ մարդիկ են հիմա այս ներկայիս իրականության մեջ, մի տեսակ չի կարևորվում, այդ ամենակարևոր գործերից մեկը, որ ստեղծագործող մարդը չի կարևորվում։ Ստեղծագործող մարդը միշտ էլ չի գնահատվել, մահից հետո են գնահատում ամեն ինչ։ Դա արդեն ոչ թե կապ ունի Նիկոլ Փաշինյանը, ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ Սերժ Սարգսյանը, դա արդեն գալիս է մեր հոգեկերտվածքից, երբ որ մարդուն գնահատում են միայն մահից հետո։ Երևի։ Մենք կորցնում ենք մեր մշակույթը, մենք կորցնում ենք մեր գրականությունը, մենք կորցնում ենք մեր արժեքները, լավ երաժշտությունը։ Մենք հրաշալի երգիչներ ունենք, հասկանում եք, մենք ունենք Շուշան Պետրոսյան, ով պարծանք է մեզ համար, ով երգում ա, և դու կարող ես իր երգերից ապրել, լացել, զգալ, վերապրել, հասկանում եք, մենք չենք գնահատում մեր եղածը, մենք չենք գնահատում մեր մտավորականներին, որոնք քիչ են մնացել արդեն, մեր գրողներին։ Ինչից եք վախելու։ Ես առհասարակ վախեցող տեսակ չեմ, բայց հիմա վախենում եմ չհասցնելուց, վախենում եմ չհասցնեմ գրեմ, վախենում եմ չհասցնեմ գրկեմ ծնողներիս, ընկերներիս, վախենում եմ աղջիկաս չհասցնեմ այն ամենաբարձրունքին, ինչին ես ձգտում եմ որպես ծնող, վախենում եմ գիրքս չավարտեմ, վախենում եմ խոսքս տեղ չհասցնեմ, այդ վախը միշտ հետապնդում ա, որովհետև այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք,
տալիս առիթ վախենալով, որ մենք անընդհատ չենք հասցնում ինչ որ բան։ Ես վախենում եմ չհասցնեմ, անեմ այն, ես ուզում եմ անընդհատ հասցնեմ, ծնողներիս գրկեմ, աղջիկաս գրկեմ, ընկերներիս հետ լինեմ, աշխատեմ, ստեղծագործեմ, գրեմ։ Գիտեք, քիչ առաջ որ ասացի գրող Բարոյի Սանտրոսյանը իր գրվածքներից մեկում մի հրաշալի խոսք ասել, եթե հիշեմ, բառացի չեմ կարող հիշել, ասեց, մի կիսատ կյանք մնացել, արագ ապրենք, անցնի գնա, ուզում եմ հասցնեմ, վախենում եմ չհասցնեմ, ուզում եմ հասցնեմ ամեն ինչ։ Շատ շատ խոստովանություն պետք է։ Տերևս։ Գեղեցիկ մահախոսականները շնորհակալական հոսանքներից շատ են։ Շատ սիրուն կենաց ասողը հայ ազգը։ Տեսեք, ցանկացած միջոցառում հիմա էլ, որ հավաքվում են մարդիկ, առաջինը կենաց են ասում, չէ՞։ Զինվորի կենացն, բայց երբ որ հերթը գալիս է զինվորի կողքին լինելու, թեկուս ուժով, չկա, բայց մենք սիրուն կենացներ ենք ասում։ Այդ ո՞նց են կենացները ասում, մեր մշակույթը, մեր կրոնը, պահեք, բա պահեք մշակույթը, մի քանի հոգու ուսերին չի կարող դա պահվել։ Ինչն է խանգարում, ստամոքս է էլի։ Կրոնն էլ, աղանդավորները լցվել են եւ սարսափելի բան է դա։ Դա պիտի եկեղեցին անի, ուր է մեր եկեղեցին։ Եկեղեցուն հարց տվեցի եկեղեցականին, Տեր Շահեն բացատրեց, ասում է, եկեղեցին էլ համարվում է մի այդ իրավունքը վերծված է եկեղեցուց պայքարելու։ Ահա, տեսեք, առհասարակ մեր Հայաստանի Հանրապետության օրենքով կա կրոնի ընտրության իրավունք, սեռի ընտրության իրավունք, ամեն ինչի ընտրության իրավունք, բայց մենք իրավունք չունենք լինելով փոքր ազգ եւ մշտապես պատերազմող ազգ, մենք իրավունք չունենք ունենալ աղանդավորներ։ Չեմ ուզում հիմա ծավալեմ, բայց մենք կռվող տղա չունենք արդեն, ով էլ ունենք, կամ վիրավոր են, կամ արտագաղթել են, կամ հանգչում են խաղաղությամբ, շատ քիչ են մնացել, մենք իրավունք չունենք թուլանալու, իսկ աղանդը թուլացնում է երկիրը։ Մեր երկրի ողնաշարը մտածված, այ ձեր ասած սորոսականները թուլացնում են եւ կրոնով, եւ տարբեր հայացքներով, տարբեր հայացքներով մեզ մտածված կոտրում եւ թուլացնում են։ Վերջերս մեկը ասում եմ, ես աղանդավորական հովվի խոսքը ավելի լավ եմ հասկանում, որտեվ նա ավելի գեղեցիկ է խոսում, քան Տեր Հովհոսքը։ Իսկ դուք ինչի՞ չեք հավատում նրա խոսքին։ Չեն հասկանում, որովհետև դպրոցում գրաբար չկա։ Տեսեք, ձեզ ինչ ասեմ, աղանդավորները պիտի ի տխրություն ասեմ, բայց անկեղծ լինենք, շատ ուժեղ աշխատանք են կատարում հոգևորսության։ Երբ Արցախի պատերազմն էր 44-օրյա, մեր հայրենակիցները եկել էին Հայաստան, ես շատ ակտիվ զբաղված էի նրանով, որ կացարան գտնեի, հագուստ սնունդ եւ այլն թիկունքում իմ ընկերների հետ։ Եվ աղանդավորները հոգևորսությամբ են զբաղված։ Եկեղեցին գուցե արեց, բայց այնքան աննշան արեց, որ մենք այդ մասին անգամ չիմացանք։ Աղանդավորները այնքան ուժեղ դա արեցին, եւ տնով էին ապահովում, եւ հագուստով, եւ սնունդով, որ կարողանային մարդկանց գրավեն։ Դուք հասկանում եք, գործ են անում, ու ինչքան էլ դա վատ է, բայց գործ են անում։ Ոչ մի մեր առաքելական եկեղեցու սպասավոր չի գնում մարդկանց տներ եւ ասում, գիտես, իրականը սա է, մենք սա ենք, մենք առաջին քրիստոնյա երկիրն ենք, չի գնում, աղանդավորները գնում են։ Ձեր դուրը քանի անգամ են թակում, հասկանում եք, որ աշխատանքը կատարվում։ Այ ես այմ ասածը, եկեղեցին պասիվ է, շատ պասիվ է, եւ քաղաքական հարցում, հա, ինքը ասում է, ես առանձին եմ, ես չեմ խառնվում, բայց պետք է, արդեն պետք է, և ժողովրդի հետ, և մեր բոլորի հոգիները մաքրելու համար եկեղեցին պիտի մա շատ ակտիվ լինի, շատ պասիվ է։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։